Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, այստեղ իսկապես մտքեր են հնչում, որոնց չանդրադառնալ չի կարելի, որոնց չանդրադառնալ չի կարելի։ Զրպարտելու մասին խոսում է մի քաղաքական ուժի ներկայացուցիչ, ում մյուս գործընկերը այս ամբիոնին մոտեցել է և ասել է, իշխանության հետ առնչվող ոչ մի մարդ 44-օրյա պատերազմին չի մասնակցել։ Զրպարտության մասին նրանց պատկերացումները երևի այսքանով են սահմանափակվում։ Այստեղ ասում էր, ձեզ դատի ենք տալու, դուք զրպարտության համար պատասխան եք տալու, ծանր վիրավորանքի համար պատասխան եք տալու, այն մարդը, ում ֆրակցիայի ներկայացուցիչները բերել են, ուզում են չեղարկել ծանր վիրավորանքի մասին օրենքը։ Սա ոնց մենք որակենք, ես երկակի ստանդարտ, երակի, քառակի, ես չգիտեմ ոնց կարելի է սա որակել։ Հիմա վարչապետի հրավերի մասով քննարկման, ես այնտեղ նստած ֆիքսել եմ այդ ամբողջ հարց ու պատասխանը, վարչապետը երբ այդ միտքը հնչեցրեց, առնվազն մի քանի գործընկերներ, ում անունները ես հիմա չեմ տա, համաձայնվեցին այդ մտքի հետ, և նույնիսկ ֆրակցիայի ղեկավարության մակարդակով ասցին է քննարկենք։ Դրանից մի քանի ժամ հետո մենք տեսանք, թե ինչ էր կատարվում այնտեղ, երևի իրենց ղեկավարի մակարդակով վետո էր դրվել այդ քննարկմանը մասնակցելու, որտեղ այդեղ մի քիչ կառուցողական բան կարող էր լինել եւ այլն։ Եվ ընդհանրապես, որ այստեղ ասես Ռոբերտ Քոչարյանի մասին խոսելուց ֆանտազիաները կառավարեք, բան Ժորժան, Ռոբերտ Քոչարյանի մասին խոսելուց ֆանտազիաները անհնար է կառավարել, որովհետեւ ում մտքով կանցներ, որ կեղծ տեղեկանքով նախագահ դառած մարդը մի քանի միլիարդ փողա տանելու թալանելու է սեփական ժողովուրդը։ Լրություն տալի ճում, ավարտեք։ Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ մի թեմա քննարկման առիթ դարձնել կամ ուղղակի արտահայտել իմ կարծիքը։ Իհարկե նախ եւ առաջ դատապարտելի է ցանկացած մեկի, այդ թվում եւ Ալիևի նկարտումները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ դրա դեմ պետք է պայքարել։ Բայց պայքարը սկսվում է այո միասնականությունից և պետական ինստիտուտների նկատմամբ հարգանքից։ Երբ որ այստեղ ընդդիմությունը ազգային ժողովի երթման արարողությունը դարձնում է իր սեփական կմահաճույքը, սա ես ընկալում եմ որպես անհարգալից վերաբերմունք պետական ինստիտուտների նկատմամբ։ Մեկը ասում է կուսակցական երթմնակալությանը մասնակցել եմ, այլևս երթում չեմ տալու։ Մեկ ուրիշը ասում է իր ուրույն երթման, այսպես ձևակերպումներն է ասում, այսպես չի լինում, պետական ինստիտուտների նկատմամբ հարգանք գոյություն ունի, և սա էլ հենց մեր պետականության նկատմամբ հարգանքի դրսևորումն է, սա այսպես։ Երբ որ մենք միասնականության համահայկական միասնականության կոչ ենք անում, բայց դիմում ենք հարգարժան ընդդիմություն, անտեսելով 53-ից ավելի տոկոս ձայն ստացած իշխանությանը, սա իշխանության նկատմամբ վերաբերմունք չի, վերաբերմունք է իշխանության համար քվյարկած հանրության նկատմամբ։ Եկ մենք այստեղ երբեք չենք ասում հարգելի քաղաքական մեծամասնություն, անկախ մեր վերաբերմունքից ձեր նկատմամբ, մենք հարգում ենք ձեզ համար քվե տված մեր Հայաստանի Հանրապետության մեր սիրելի քաղաքացիներին։ Սա հարգանքի մասով։ Ինչ վերաբերում է պատավատապետությանը, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2018 թվականից սկսած մինչ օրս կառավարությունը, ինչպես նաև ազգային ժողովը, 7-րդ գումարման ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը կրճատել են ավելի քան 40% ծառայողական մեքենաներ։ Հետևաբար մեկ ավտոմեքենայի գնումը պատավատություն արտահայտության տակ, այսպես անընդհատ ներկայացնելը անհարիր եմ համարում, առավելևս որ այդ մեքենան Ալեն Սիմոնյանը իրենց տուն չի տանելու, մեքենան գնվել է ըստ արժան անհրաժեշտության, և երբ որ դուք կգաք իշխանության, այդ մեքենան կլինի նաև ձերը, սա էլ այսպես
Եվ կարծես ժամանակ ավարտվել է, բայց մի բան եմ ասել, ներողություն եմ խնդրում, ընդամենը եզրափակեմ։ Երբ մենք բերում ենք նախագիծ ու անընդհատ շեշտում ենք, որ ազգային ժողովը նախագիծ է բերում, որպեսի թույլ չտա, որ կառավարությունը պետության դիկունքում հակահայկական գործունեություն ծավալի, կներեք էլի, այսինքն ինչքան ենք մենք ժողովրդին փորձելու ինչ որ կերպ ներարկել, որ այս կառավարությունը ժողովրդի դիկունքում բաներ է պատրաստվում անել, և մենք փրկիչներս պիտի անպայման դա կանխենք։ Կարծում եմ, որ սա էլ է հարգանք պետության նկատմամբ, անկախ նրանից ինչպես եք մեզ վերաբերվում։ Շնորհակալություն։ Համար Արամ Վարդևանյան, համեցեք։ Շնորհակալություն։ Խոսվեց սահմանադրական դատարանում դիմումի մասին, սահմանադրական դատարանում նաև բավականաչափ ծավալուն քննություն տեղի ունեցավ հարցի վերաբերյալ, և սահմանադրական դատարանում, կարելի ասել ամսի 16-ին, հենց դեկտեմբերի 16-ին քննության ավարտն է լինելու, մենք գտնվում ենք եզրափակիչ փուլում, և խոսքը գնում է, ոնց նկատեցիք, դեկտեմբերի 16-ի մասին, հավանաբար որոշումն էլ երևի կլինի կայքում արդեն տեղադրված, երևի դեկտեմբերի 19-ը կամ 20-ին։ Սահմանադրական դատարանում հիմնական անկյունակարը այս պահին էլ հենց հանդիսանում է համաչափության սկզբունքը։ Այն առաջարկը, որը դուք ներկայացում եք, հենց ուղղակիորեն վերաբերում է համաչափության սկզբունքին, այսինքն ինչ միջոցներ է պետությունը ընտրում իրավիճակը լուծելու համար, ինչ սահմանափակումներ է անում, արդյոք դա համաչափ է թե ոչ։ Բայց զուգահեռ նաև մեկ շատ կարևոր խնդիր կա, պարոն Սարգսյան, վստահ եմ ծանոթեք նաև 86-րդ հոդվածին սահմանադրության, որը պետության քաղաքականության հիմնական նպատակներն է արտացոլում, դրանց մեջ նաև բնակչության զբաղվածության խթանումն է։ Ամփոփեք, պարոն Վարդևանյան։ Ամփոփելով հետո կարձագանքի ժանակ կշարունակեմ։ Եթե այս կարգավորումը գործի և բացասական իմաստով գործի, դուք որպես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ներկայացնող, զբաղվածության տեսանկյունից պատկերացնու՞մ եք ինչ կարա տեղի ունենա։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում սահմանադրական դատարանի վիճարկելու ձեր նշած դիմ բողոքի մասով, մեկը մյուսին վստահ եմ, որ չի խանգարում, քանի որ ևս մի անգամ ասենք, ոչ մեկը չգիտի սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնելու, դա հստակ է։ Ինչ վերաբերում է զբաղվածության էֆեկտի մասով և ձեր կողմից առաջ բերած 86-րդ սահմանադրության 86-րդ հոդվածի 7-րդ կներեք կետի համաձայն, նաև մի կարևոր բան կա առողջության պահպանում, չէ՞, պարտավորության պետության։ Դա այս այն մեխանիզմներից է, որը ուղղված է հենց պահպանելու աշխատողին, և դուք ասում եք զբաղվածության մասին։ Օքե, եկեք նայենք հետևյալ կերպ։ Մի աշխատակից հիվանդացավ, երկրորդը հիվանդացավ, երրորդը հիվանդացավ, չորրորդը հիվանդացավ։ Գործատուի մոտ կանգնում ենք աշխատանքային պրոցեսը։ Եվ ավելին որոշ դեպքերում մենք խնդիր ենք ունենում գործընթացները ապահովելու, անխափան աշխատանքային պրոցեսը ապահովելու։ Եվ այս մեխանիզմը չեմ կարծում ազդելու է բացասաբար, քանի որ մենք բավական ունենք որոշակի պահանջարկել բավականաչափ աշխատանքային ռեսուրսներ, իմ կարծիքով կլինի բավարարել, և որևէ խնդիր չի առաջի։ Եվս մի անգամ նշեմ, որ այս բոլոր փոփոխությունները կբերեն իմ կարծիքով և մեր կարծիքով ավելի շուտ, որ մարդիկ կսկսեն պատվաստվել, և դրա միջոցով կանխարգել են։ Կներեք, ամեցեք արձագանք։ Միացրեք, պարոն Վարդևանյան։